հարց է լուծվի, չեմ, սա որոնց շուրջը պետք է մտածել։ Շնորհակալ եմ, մի շարք հարցեր բարձրացվեցին, մինչև դրան անդրադառնալ ես կուզեի, քանի որ մեծ նախարարություն է ստացվելու ինքան բավականին, հա, միգրացիոն ծառայություն, ԱԻՆ, ոստիկանություն, կուզեի անդրադառնալ կառավարելիության խնդրին, հա, որովհետև պատերազմ և քանի որ արտակարգ իրավիճակների հետ ենք մենք գործ ունենալու, ապրում ենք բավական ծանր ժամանակաշրջաններ այդ առումով, համակարգի կառավարելիությունը և արդյունավետ կառավարելիությունը, այս խնդրին անդրադառնանք, պատերազմից մենք գիտենք կային խնդիրներ, նախարար, վարչապետ, նախարար, շտաբի պետ այս հիերարխիայի մեջ, հաճախ նախարարը իր տեղը չէր գտնում, հա, հիմա ինչպես է ձևավորվելու այդ համակարգը, որ վարչապետ, նախարար, ոստիկանապետ, այս հիերարխիան ճիշտ աշխատի, հա, այսինքն, չգիտեմ, ոստիկանապետը հիմնական պատասխանատուն է, կա շտաբի պետ, հանկարծ ոստիկանապետը իրեն ավելորդ չզգա ինչ-որ իրավիճակներում, հա, վարչապետը ուղիղ աշխատի, նախարար իրեն ավելորդ չզգա և վարչապետը ուղիղ աշխատի ոստիկանապետի հետ, ինչպիսին է լինելու ես խնդիրները դրանց լուծումը։ Տեսեք, նախարարության դեպքում ըստ էության պետք է հստակ հասկանանք այդ հարցադրման կոնտեքստում, թե ինչ կարգավիճակ է ունենալու ոստիկանությունը։ Այսօր բնականաբար վարչապետին ենթակա մարմին է և այստեղ ուղիղ հարաբերակցություն ունենք վարչապետ ոստիկանապետ։ Բայց հաշվի առնելով նաև գործընկերներից ներկայացրած փաստարկները, դրա արդյունքում ոստիկանությունն արդեն դառնա նախարարությանը ենթակա պետական մարմին։ Եվ հետևապես այստեղ բնականաբար դերաբաշխումները պետք է այլ լոգիկայով լինեն։ Վարչապետին ենթակա մարմին լինելու կարգավիճակը և տրամաբանությունը լրիվ այլ է, նախարարությանը ենթակա մարմնի կարգավիճակ ունենալը լրիվ այլ է։ Եվ հետևապես այստեղ ոստիկանապետը կամ նախարարը կամ վարչապետը տարբեր ֆունկցիաների շրջանակներում ունեն շատ հստակ դերաբաշխումներ։ Եվ ասել, որ օրինակ լինելով ենթակա պետական մարմին X իրավիճակում ոստիկանապետը կարող է իրեն ավելորդ զգալ կամ նախարարը կարող է իրեն ավելորդ զգալ, այդպիսի խնդրի առջև չեն կանգնի, որովհետև ունենք վարչապետ, նախարար և ոստիկանապետ, յուրաքանչյուրն իր, այսպես ասեմ, կարգավիճակով։ Ենթակա պետական մարմին լինելը թույլ է տալու, որ ոստիկանապետը ըստ էության ճիշտ է նշանակվի վարչապետի կողմից, բայց նշանակումը ըստ էության հակակշռման և զսպման որոշակի քաղաքականության մոտիվները իր մեջ պարունակում, բայց ամեն դեպքում լինելով նախարարության ենթակա պետական մարմին, այստեղ շատ ավելի շատ հարաբերակցում են իրար հետ նախարարը և ոստիկանապետը։ Բնականաբար լինելով ոլորտային քաղաքականության մշակման և քաղաքական պատասխանատու, իր դիրքերում նախարարը իր լիազորություններն ունի, իսկ ոստիկանապետը լինելով ծառայողական գործունեության պատասխանատուն իր լիազորություններն ունի։ Այսինքն այստեղ մենք կարելի այսօր արդեն իսկ չհամադրել ՊՆ-ի կամ գլխավոր շտաբի հետ կապված ունեցած կառուցվածքային, այսպես ասեմ, ենթակայությունների հետ, որովհետև այստեղ արդեն դասական ենթակա պետական մարմնի հետ մենք գործ ունենք ոստիկանության պարագայում, այնպես, ինչպես օրինակ արտակարգ իրավիճակների նախարարության դեպքում փրկարար ծառայություններ, արդարադատության նախարարության դեպքում օրինակ քրեակատարողական ծառայությունը, պրոբացիայի ծառայությունը կամ հարկադիր կատարումն ապահովող ծառայությունը։ Այսինքն այս մասով շատ հստակ է փաթեթային լուծումը և այստեղ, այսպես ասեմ, կոնֆլիկտների տանող կարգավորումներ չկան, այլ հակառակը, շատ ավելի հստակ դերաբաշխում կա, շատ ավելի հստակ գործառութային բանակներ ունեն յուրաքանչյուրը, նշանակումների, ազատումների հետ կապված փոխզսպումների, հակակշիռների մեխանիզմները շատ ավելի հստակ են, հետևապես այս առումով կարծում ենք, որ փաթեթային լուծումները, այն սկզբունքները, որոնք դրված են այս սուբյեկտային կազմի տարանջատման հիմքում, թույլ կտան պրակտիկ շատ ու շատ խնդիրներից խուսափել։ Ինչ վերաբերում է պարոն Սաքունցի կոմից նշվածներին, թույլ տվեք դրանց ևս անդրադառնալ, նախ կցանկանայի շնորհակալություն հայտնել այս դեպքում պարոն Սաքունցին, որտեղ նա է ներկա, բայց նաև ընդհանուր մեր քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներին իրապես մասնակցայնություն ապահովելու այս պրոցեսում, նրանց կոմից ներկայացված շատ ու շատ առաջարկներ դարձել են փաթեթային տարբեր լուծումներ, և կարծում եմ այս տեսանկյուն շատ կարևոր է, որ մենք շարունակենք նաև հետագա համագործակցություն և նրանց մասնակցության պրոցեսը իր տրամաբանական ավարտին հասնենք։ Շատ ճիշտ նշեցիք, որ դեռևս շատ անելիք կա անելու։ Ներքին գործերի նախարարության ստեղծումը և ընդհանրապես նախարարի նշանակումը պրոցեսի մի նոր մեկնարկն է ըստ էության, որովհետև դրանից հետո գործ ունենք կանոնադրության հաստատման, գործառույթներ շատ ավելի հստակ տարանջատման հետ, արդեն ներ նախարարական կազմում, ներ ենթակա պետական մարմինների կազմում, և այս տեսանկյունից կարծում եմ դեռևս շատ անելիք կա, բայց կարևոր է այն, որ մենք իսկ սպանե այս հարցերը ևս թիրախավորել ենք, որպեսզի ներքին գործերի նախարարը, այսպես ասեմ, անակնկալի չգա նշանակումից հետո։
Ինչ նկատի ունեմ սա ասելով։ Օրինակ, այս պայդրությամբ ուսումնասիրվում է ոստիկանության կառուցվածք, ուսումնասիրվում է նույն փրկարար ծառայության կառուցվածք և նաև միգրացիոն և քաղաքացիական ծառայության կառուցվածքը, որպիսի այս սկզբունքները, որոնք ոլորտային բարեփոխումների հիմքում դրվել են, արդեն իսկ փաթեթային տարբեր լուծումներով մատուցվեն այն նոր նախարարությանը, որը կստեղծվի, և նախարարությունը ըստեյության պետք է այդ ուղղությունը պահպանելով շարունակի հետագա զարգացումները։ Ոստիկանության դեպքում բնականաբար մենք կառուցվածքային լուրջ փոփոխությունների ենք գնալու, որովհետև եթե մենք այն մտքին չենք, որ սա պարզապես երեք կառույցների մեխանիկական միավորում է, տրամաբանական է, որ մենք ունենալու ենք լուրջ փոփոխություններ։ Ոստիկանությունն այս պայդրությամբ ունի թե հիմնական մասնագիտական ստորաբաժանումներ, կենտրոնական ապարատում, թե աջակցող ստորաբաժանումներ և թե նաև մարզային վարչություններ, մարզային ներկայացվածություն։ Բայց պետք է նշեմ, որ կառուցվածքի գծագրումը կախված է նրանից, թե մենք ինչ գործառույթներ ենք թողնում ոստիկանությունում։ Այսինքն, մենք արդյոք այն մտքին ենք, որ ոստիկանությունը ունենք պետք է շարունակի իր գնումներն իրականացնել, կամ պետք է ունենք օրինակ ունենա առանձին կադրային քաղաքականության բաժին, կամ ֆինանսաբյուջետային բաժին։ Մեր զարգացումները թույլ են տալիս նշել, որ մասնագիտացված ծառայությունները պետք է զբաղվեն մասնագիտական գործով։ Այսինքն, ոստիկանությունը չպետք է ծառաբեռնել լրացուցիչ այլ գործառույթները, որոնք կստիպեն նրան, օրինակ, պրակտիկան կենտրոնանալ, մի դեպքում, օրինակ, դրսում ինչ-որ արտակարգ իրավիճակ կառավարելու թեմայի վրա և սրան զուգահեռաբար, օրինակ, ունենալ տարբեր ֆինանսաբյուջետային հարցերի կառնակարգման հետ կապված թեմաներ կամ կադրերի նշանակման հետ կապված թեմաներ։ Հետևաբար, նոր նախարարության լուծումը նաև այն է լինելու, որ աջակցող բոլոր ստորաբաժանումները տեղափոխվելու են ներքին գործերի նախարարության տիրույթ, ինչը կարծում ենք տրամաբանական է, ճիշտ է, կարող է Հայաստանի Հանրապետության համար սա ոչ տիպիկ լուծում լինել, բայց կարծում եմ, ոստիկանության բարեփոխումները նաև կառուցվածքային փոփոխությունները թույլ կտան հետագայում նաև այս օրինակերի փորձը հաշվի առնելով այլ մարմիններում ևս կատարել համապատասխան փոփոխությունները։ Ոստիկանությունը չի ունենա այլևս աջակցող ստորաբաժանումներ, հետևապես ոստիկանությունում կմնան միայն բուն տիպիկ ոստիկանական ծառայությունները, նույն քրեական ոստիկանությունը, օրինակ բարեկային ծառայությունը, այս դեպքում ոստիկանության զորքերն արդեն կներառվեն որպես հիմնական կառուցվածքային միավոր ոստիկանության կազմում, որովհետև ըստ էության գործառութային առումով տիպիկ ոստիկանական ֆունկցիա է իրականացնելու արդեն նոր ներքին գործերի նախարարության հովանու ներքո։ Բայց բնականաբար մենք ունենք նաև մարզային ներկայացվածության ոստիկանության և հաշվի առնելով նաև քրեադատավարական օրենսգրքի տեսանկյունից վերջին զարգացումները, սա թույլ է տալիս նշել, որ այլևս հետաքննությունը որպես առանձին փուլ չենք ունենալու։ Եվ նաև բարեկային ծառայության կոնտեքստում մեր ունեցած փոփոխությունները թույլ են տալիս արդեն հասկանալ հստակ մարզային մակարդակում ինչ գործառույթները շարունակելու իրականացնելու մարզային այսօրվա վարչություն ասվածը։ Եվ հետևապես, երբ որ մենք մոնիտորինգ ենք ենթարկում և նաև նույնը քննարկեցինք ոստիկանության Եկանք նրան, որ իրապես կա շատ ու շատ գործառույթներ, որոնք այլևս մարզային վարչության մակարդակով լուծման ենթակա հարցեր չեն։ Հետևապես, եթե մենք ունենք այդպիսի մոտեցում, տրամաբանական է, որ մարզային վարչությունը չի կարող նույն մեխանիզմով շարունակել գոյություն ունենալ և գործունեություն ծավալել։ Այս տեսանկյունից մոտեցումն այն է, որ մարզային վարչությունները կվերաիմաստավորվեն։ Սրան բնորոշ կլինեն բնականաբար նաև որոշակի հաստիքային վերանայումները։ Մեր մոտեցումն այն է, որ մարզային մակարդակում պարտադիր չէ ունենալ մի առանձին մարզային կառույց, որը անջատ կլինի ոստիկանության կենտրոնական ապարատից, կունենա ենթակայության տարբեր հարաբերություններ, որոնք տիպիկ չեն լինի ոստիկանությանը, և հետևապես մարզային մակարդակում մենք ունենանք կենտրոնական ապարատի որոշակի ստորաբաժանումների մարզային ստորաբաժանումներ, որոնք ուղղաձիգ կառավարման ռեժիմով էլ ավելի արդյունավետ կերպով կկարողանան գործունեություն ծավալել։ Ընդ որում պետք է նշեմ, որ սրա փորձը մենք ունենք արդեն, իսկ բարեկային ծառայության դեպքում նույն բարեկային ծառայությունը կենտրոնական ապարատում ունի առանձին ստորաբաժանում, մարզային մակարդակով ունի ուղղաձիգ ենթակայությամբ գործող կառույցներ։ Այսինքն, այս տրամաբանության շրջանակներում, եթե առաջնորդվեն, ենթակա պետական մարմինները կունենան շատ ավելի օպտիմալ կառուցվածք, կկենտրոնանան հենց միայն տիպիկ իրենց բնորոշ գործառույթների վրա, և սա թույլ կտա նաև ավելորդ հաստիկակազմից ևս ազատվել ըստերության, որովհետև այսօր մեր հանրապետությունում շատ ու շատ են այնպիսի մտահոգություն, որ տարբեր մարմիններ ունեն ուրճացված կառույցներ, կրկնվող գործառույթներ, և հետևապես անցումային փուլին բնորոշ պետք է լինի նաև այն, որ յուրաքանչյուր ստորաբաժանման աուդիտ պետք է իրականացվի, որպիսի հստակ լինի, X ստորաբաժանումն իրականացնում է ենթադրենք 3 տիպիկ գործառույթ, որը չի կրկնվելու
այլ ստորաբաժանման գործառույթների հետ, 3 գործառույթներն իրականացնելու համար օպտիմալ, ինչքան հաստիկային միավոր է անհրաժեշտ տրամադրել տվյալ ստորաբաժանմանը։ Ընդ որում սա արդեն ալգորիթմային տարբերակով բնականաբար կպրոյեկտվի և ըստ այդմ շատ ավելի հստակ ներքին գործերի արդեն նոր նախարարը կկարողանա այս վարժությունները կատարելով ճիշտ ներկայացնել համապատասխան հաստիկային միավորների և մնացածների թիվը։ Prima